Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ կանոններն այլևս չեն գործում, այն վերածվում է մեծ տերությունների աշխարհի, որոնք գայթակղություն ունեն աշխարհը միմյանց միջև բաժանելու։ Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովի ժամանակ հայտարարել է Ֆրանսիայի նախագահը։ Էմանուել Մակրոնն ակնարկել է Գրենլանդիայի նկատմամբ ունեցած ամերիկյան նկրտումները։ Alors vaste sujet et au fond il pourrait y avoir un côté complètement naïf, irénique. Սա լայնածավալ թեմա է եւ անկեղծ ասած կարող է լիովին միամիտ եւ իրոնիկ թվալ ձեզ։ Մենք պատրաստվում ենք անդրադառնալու միջազգային կառավարմանը այն ժամանակ, երբ լիակատար քաոս է, գերակշռում է ամենաուժեղի օրենքը եւ ամեն օր մարդիկ մտածում են, թե արդյոք Գրենլանդիան կբռնագրավվի, արդյոք Կանադային սպառնում է Միացյալ Նահանգների 51-րդ նահանգը դառնալու վտանգը։ Կարծում եմ, որ այժմ ճիշտ ժամանակն է վերաներդրում կատարելու միավորված ազգերի կազմակերպության մեջ։ L'Organisation des Nations Unies. Ավելի ուշ լրագրողները Միացյալ Նահանգների նախագահից փորձեցին ճշտել, թե Գրենլանդիայի վերահսկողությունը ստանձնելու որոշման հետևանքը ՆԱՏՕ-ի վերջնական փլուզումն է։ Արդյոք դա այն գինն է, որը Դոնալդ Թրամփը պատրաստ է վճարելու։ Դա շատ հետաքրքիր հարց է։ Կարծում եմ, որ տեղի է ունենալու մի բան, որը շատ լավ կլինի բոլորի համար։ Ոչ ոք ՆԱՏՕ-ի համար ավելին չի արել, քան ես բոլոր առումներով, բայց մեզ Գրենլանդիան անհրաժեշտ է անվտանգության նպատակներով։ Դա շատ կարևոր է։ Լրագրողները պարզաբանել են, եթե Գրենլանդիայի բնակիչները չեն ցանկանում լինել Միացյալ Նահանգների կազմում, ապա ինչն է Վաշինգտոնին իրավունք տալիս խլելու նրանցից ինքնորոշման իրավունքը։ Թրամփի պատասխանը հետևյալն է. Ես նրանց հետ չեմ խոսել, երբ խոսեմ նրանց հետ, վստահ եմ, որ նրանք կուրախանան։ Տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը ռադիոլուրի հետ զրույցում վերլուծելով տարբեր երկրներում ու դրանց շուրջ ստեղծված իրավիճակը նշում է, որ այն, ինչ կատարվում է այսօր, հուշում է, որ աշխարհը մտահոգիչ շրջափուլում է եւ թվացյալ կանխատեսելիությունը կարող է ամեն պահի փլուզվել։ Մեծ հաշվով աշխարհը ընդհանուր առումով մուտք է գործում շատ ավելի լուրջ անորոշությունների շրջափուլ, որովհետև եթե օրինակ մինչև 2025 թվականի ավարտը աշխարհի գերտերություններից մեկն էր Ռուսաստանն էր, որը խախտելով միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները ագրեսիա իրականացնում Ուկրաինայի դեմ, ապա մենք տեսնենք, որ թիվ 1 գերտերությունը եւս անտեսում է գործող հիմնարար սկզբունքները եւ իր շահերն է առաջ մղում։ Ավելին, դա իրականացում է տարբեր ուղղություններով եւ ավելին փորձում է ձևավորել նոր մեխանիզմ, իդեմս այդ խաղաղության խորհրդի, որը կարող է լինել այլընտրանք ՄԱԿ-ին։ Նախագահ Թրամփը Truth Social հարթակում շեշտում է, որ Միացյալ Նահանգների իրական թշնամիները ՆԱՏՕ-ն ու ՄԱԿ-ն են եւ ոչ թե Ռուսաստանն ու Չինաստանը։ Ըստ այդմ հանձնառու է արդյոք Թրամփը, որ Միացյալ Նահանգները մնան ՆԱՏՕ-ում։ Ես այնքան լավ հարաբերություններ եմ ունեցել, դրանք շատ ավելի լավն են դարձել, շատ ավելի ուժեղ։ Երբեմն կառույցը գերագնահատված է, երբեմն ոչ։ Անկախ այն բանից ձեզ դուր է գալիս, թե ոչ, այն լավն է միայն այնքանով, որքանով մենք կանք ՆԱՏՕ-ում։ Առանց Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ն գոյություն չէր ունենա։ Առանց մեզ ՆԱՏՕ-ն շատ ուժեղ չի լինի։ Միևնույն ժամանակ Թրամփը շարունակում է ընդգծել Գրենլանդիան վերահսկելու անհրաժեշտությունը Վաշինգտոնի համար։ Արմեն Պետրոսյանը կարծում է, որ ՆԱՏՕ-ն ինչպես եւ ՄԱԿ-ն այսօր անգործության է մատնված եւ չի բացառվում, որ եթե հարձակում լինի օրինակ ՆԱՏՕ-ի անդամ որևէ երկրի վրա, մյուսները չմիջամտեն։ Մեծ հաշվով չեն գործում այն հիմնարար կանոնները, որոնք սահմանվել են երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, չեն գործում հիմնական կառույցները, որոնց վերապահված է աշխարհը կառավարելու պահելու մեխանիզմը։ Եվ ցավոք սրտի գնում ենք մի ճանապարհով, որը տանում է անիշխանության։ Ես ձեզ հիմա որպեսզի ավելի ընկալել լինի օրինակը նշեմ, որ պետության ներսում չգործի սահմանադրությունը, գործեն առանձին օրենքներ։ Փորձագետի կարծիքով այսօր միջազգային հարաբերություններում գործում են միայն այնպիսի կանոններ, որոնք հարկ եղած դեպքում աշխարհի հզորները կարող են եւ անտեսել։ Աննա Նազարյան, Ռադիոլուր։